Իմ ալիք ժողովուրդ։ Մեկ մը չնկարվինք իրար հետ։ Հեռախոսներ բանցրցուցեք, լուսեր թող վառվի, որ սաղ տեսնան։ Ու սկսինք։ Գացինք։ Սամվել։ Տաշիր քաղաք։ Ժողովուրդ, էմա խորոտ պատկերոր չկպատկերացի։ Ինչ գուզիմ ըսիմ ձզի։ Նախ գուզիմ շնորհակալություն հայտնիմ էն բանի համար, որ դուք երերիք։ Արջի օրվնե, իտա դժվար պայքարի մեջ դուք մեր կողքն իք, իրար հետ ենք, տարբերություն չկար։ Մեր ժողովուրդն ցույց տվեց, ռեալ ժողովուրդ, այդ դասի բառն շատը կօգտագործին, բայց մեր ժողովուրդ ռեալ ցույց տվեց էդ ինչը։ Հարջի օրվնե, սաղ իտա պետական սուտի մեջ, ձեր հետ, դուք մեր հետ, մենք սաղ Հայաստանին կրծանք փոխենք, որ Հայաստանը հասկնա, որ կարելի է իդը մարդկանց ճամպել։ Իդա պայքարն մեր հայրենիքի համար է, մեր Հայաստանի համար է, մեր Հայաստանի ժողովուրդն քասիբության մեջը կապրի, մեր Հայաստանի տղեկն, ջահել տղեկն, երկիր թողին կերտան, մենք պտի բան մը փոխինք իդա երկրում, իդա քասիբությունն մզիչ սազը, մենք պտի նորմալ երկիր սարքինք իրար հետ, մեր ժողովուրդն Հայաստանի չտեսերը ղեկավար, ուրանց կարծիքով պտի սա ղեկավարներ ուրանք վախենան, որ թալան կենին։ Մենք պտի ցույց տանք, որ կա ղեկավար, որ թալան չենը, որ ինքնը բերը, ինքնը գիտա։ Հայաստանից պտի սկսվի մենց փոփոխությունն, Տաշիրից պտի սկսվի մենց փոփոխությունն։ Մեր կողն, մեր հաստ կողն օգնեց սաղ Հայաստանին պաշտպանել Էջմիածինն։ Մեր հաստ կողն, ձեր հաստ կողն օգնեց սաղ Հայաստանին ցույց տալ, որ իդոնք կերտան թուրքի տակը պարգին, բայց մենք ուդա մարդ կա, որ չպարգի։ Մեռնիմ ձեր ջանին, իտա օրն պատմական օրը, ես կյանքում չմոռնա ձեր աջակցությունն, էն գիշերներ դատարանի դեմ շատեր տենոնի, մեր բոլոր հանրահավաքներում, որ մարդիկ ուրանց վերջի գումար գիտեն, գասնեն Երևան հանրահավաքներու համար, իդա պտի չմոռնա Հայաստանն, Հայաստան պտի չմոռնա, թե որ փրկեց Հայաստան։ Կուզիմ բան մը լսիմ մեր էն աղբերներուն, որ նոր վերջի 2 տարվա մեջ ուդա եկավ։ Կուզիմ մեր արցախցիներուն բան մը ըսիմ։ Սիրելի արցախցիներ, իմացեք, մենք գիտենք ձեր ցավը, մենք գիտենք ինչ ա կատարվում ձեր մեջ։ Իմացեք, քանի ես ժողովուրդը կա, հայերի մեջ տարբերություն դնողը երկար ճամփա չի ունենա, արցախցուն սպառնացողը երկար ճամփա չի ունենա։ Մենք աղբեր ենք ու իրար հետ ենք։ Ժողովուրդ ջան, մենք խոսք ենք տվի, խոսքը կիդանք ձզի, որովհետև դու գինաք, մենք իրար գինանք լավ, բայց խոսք ենք տվի Հայաստանի ժողովրդին, որ իդա խեղճության, իդա քասիբության ժամանակ պտի պրծնի։ Գիշեր ցերեկ պտի ենինք, հմեն ինչ ենինք, հանինք մեր երկիրն իդա վիճակից։ էդի մեր գործն է։ Ու մենք Հայաստանից, Տաշիրից իդա կսկսվի ու լուսուն, մգլորն Հայաստանն բարեկեցիկ, ուժեղ երկիր երբ որ եղնի, գիշանք իդա պատմական օրն, գիշանք որ դուք հուդա եք, ու գիշանք որ իրար հետ ինչ երեցինք Հայաստան, ապրիք, մեռնիմ ձզի։ Ապրիք, ապրիք, ապրիք։